Սիրելի բարեգործներ, դիմում եմ բոլորիդ։ Եթե դու բարեգործ ես ու քո բարիքը անում ես Աստծո առաջ ու Աստծո համար ու երբևիցե չես մտածում ակնկալիք մարդկանցից, ապա դու իսկապես բարեգործ ես Աստծո սրտի համեմատ։ Իսկ եթե դու անում ես ինչ-որ մի բարեգործություն ու ձգտում ես, որ դա երևա, կամ փորձում ես ակնկալիք ստանալ մարդկանցից, անգամ շնորհակալության տեսքով, անգամ, չգիտեմ, ինչ-որ տեսքերով, տարբեր ձևերով, ապա մեծ խնդիր կա, որ արդյոք քո բարեգործությունը Աստծո աչքին հաճելի է, թե ոչ։ Այսպիսի խոսք կա Աստվածաշնչում, ասում է. «Ինչ որ արեցիք, ինձ արեցիք, ինչ որ մարդկանց արեցիք, ինձ արեցիք»։ Ու ասում է, որ եթե ինչ որ բան էլ անեք, արեք ինչպես թե Տիրոջը։ Եվ եթե դու այսպես ես վարվում, այսինքն Աստծո խոսքի համեմատ, դու երբևիցե ակնկալիք չես ունենալու մարդկանցից։ Դու քո, այսպես ասեմ, վարձքը ստանալու ես Աստծուց։ Չգիտեմ ինչ ձևով, որ ուղղությամբ, ինչ ձևաչափով, բայց դու քո վարձքը ստանալու ես Աստծուց, այլ ոչ թե այն մարդուց, ում որ արեցիր։ Աստված օրհնի քեզ, սիրելի բարեգործ։